Niebiesko jerky w ogółcem se. Ռուբեն Գրիգորյան, 25 տարեկան, աշխատում է ապահովագրական ընկերությունում, ամուսնացած չէ։ Մամ, չես լսում ինչ եմ ասում։ Կներես, մտքերով էի։ Ինչ ասացիր։ Անի Սերոփյան, 45 տարեկան, Ռուբենի մայրն է, չի աշխատում։ Երեկոյան միասին գնալու ենք թատրոն։ Թատրոն? Չէ, չէ։ Գիտես, Ռուբեն, քեզ հետ խոսելու բան ունեմ։ Մամ ջան, բայց տոմսերը արդեն առել եմ, չի լինի, գնանք, ընթացքում էլ ճանապարհին կխոսենք։ Խոսելիքս շատ լուրջ է։ Մամ, ես վերջերս մի տեսակ տարօրինակ ես։ Իմոտ մեզ տպավորությունը, որ վախենում ես ինձանից։ Ձե, այդպեսի բան չկա։ Բայց եթե ես քեզ չճանաչեի, ինձ կթվար, որ դու վախենում ես ինձանից, աչքիս մեջ նույնիսկ չես նայում, ինչ-որ բան է պատահել։ Հենց դրա մասին էլ ուզում եմ խոսել։ Ասա, լսում։ Ես մարդ ես սպասում։ Չէ, իսկ դու։ Չէ, ես էլ բացեմ տեսնելու։ Անենց բնակարանը սա է։ Այո։ Ուր այդ Անեն։ Անեն, դու ես։ Անեն, դու ես հարցնում եմ։ Հա, ես եմ, իսկ դու ով։ Ես ով եմ։ Չես ճանաչում, ով եմ։ Ալինա Հարությունյան, 50 տարեկան, բուժքույրը։ Լսի, դու անհարմար չես գում, ամոթ ունես դու, ես չեմ հասկանում, իմ տղան քո տղայի տանիքինա, դու ո՞նց ես կապնվել նրա հետ։ Չհասկացա, այդ ինչեր եք խոսում։ Լռեքո, դուրս գնացեք հա ընտանից։ Ես դուրս կգնամ, բայց դու… Դիկինջա, դուք շփոթվել եք, դուրս եք եկել ստեղ։ Տղա ջան, ես ոչ մի բան չեմ շփոթել, ու դու չփորձես արդարանալ, էդ ի՞նչ է, տղայցի տես ամաչում, բավար քո տղայ ծամաչում ես, իմ տղայցի չես ամաչում։ Ես ձեզ արդեն ասացի, դուրս եք եկել տնից։ Լավ, ես կգնամ, բայց մի բան լավ իմացիր, հերումը նա իմ տղայց, հերումը նա, եթե չես ուզում դիեր, տղատել աշխարհում եք խայտառակ լինեմ, հասկացա՞ր, ես թույլ չեմ տա, որ իմ տղան կապվի քոնը լրփի ու այլանդակի։ Լավ, հանգստացի ու դուրս արա այստեղից, արդեն շատ է։ Գնա, տղա ջան, բայց դու լավ չես ճանաչում մորը։ Նա, ես ինչ է։ Մինձ երևի շպոտել էր ինչ-որ մեկի հետ։ Ստացադրես, ինչ էր ուզում այդ կինը։ Չգիտեմ։ Ես չգիտեմ։ Չգիտես։ Մամ, նայի աչքիս մեջ ու պարզ ասա, դու սիրեկան ունես։ Ես։ Հա, մամ, սիրեկան ունես դու։ Ռուբեն, դու շատ լավ գիտես, թե ես հոյակնաբանից հետո ինչ դժվար կյանք եմ ունեցել։ Դու գիտես, որ ես ինչ դժվարությամբ եմ քեզ պահել մենակ։ Մամ, ես քեզ հարց տվեցի, հարցիս պատասխանի։
ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Լսում եմ, մամ, բացատրի։ Հա, իմ կյանքում տղամարդ կա։ Ինչ, այսքան ես կինը ճիշտ էր ասում, որ դու իմ տարիքի տղու հետ ես հանդիպում։ Չհամարձակվես ինձ մեղադրել, լավ։ Մեղադրել, չէ, մամ ջան, ես քեզ չեմ մեղադրում, ես քեզ ատում եմ, զզում եմ քեզանից։ Չգնաս, Ռուբեն, խնդրում եմ, չգնաս, Ռուբեն։ Արդեն մի քանի ամիս էր, ինչ Անին հանդիպում էր իրենից տարիքով բավական փոքր տղամարդու հետ։ Սկզբնական շրջանում այնքան էլ լուրջ չվերաբերվելով այդ հարաբերություններին, Անին ժամանակի ընթացքում հասկացել էր, որ սիրահարվել էր, ու այժմ չգիտեր, թե ինչպես վարվել։ Կարող եմ լավ լինել, Նարեկ, երբ որ մայրը տեկավ ու գիտես ինչ սկանդալ սարքեց։ Անի, զարմանում եմ, գիտես, դու պետք է պատրաստ լինեիր, Անի, դու գիտեիր, որ մայրս իմացել է, չէ՞, մեր հարաբերությունների մասին, բա բնական է, որ այդպես կվարվեր։ Նարեկ Հարությունյան, 30 տարեկան, Անիի սիրեկանն է, զբաղվում է ռեստորանային բիզնեսով։ Բայց ես քեզ խնդրել էի, չէ՞, որ նրան հեռու պահես, մինչև որ Ռուբենի հետ կխոսեմ։ Անի, ես ոչ չեմ կարող մամային փակի տակ տան մեջ պահել։ Դու չես պատկերացնի, թե Ռուբենը ինչ հայացքով էր վրաս նայում, զզվանքով ու ատելությամբ էր նայում, հասկանում ես, ինքը ինձ չի ների։ Հանգստացի, կների, ի վերջո մի օր մաման էլ Ռուբենն էլ կհասկանա, որ մենք իրար սիրում ենք։ Դու իմ կողքին կլինես, չէ՞։ Դու ինձ մենակ չես թողնի, չէ՞, կոգնես ինձ, չէ՞։ Անի, ես միշտ քո կողքին եմ լինելու, ես քեզ խոստանում եմ, ես ամեն ինչ կանեմ, որ լավ լինի, խոստանում եմ, կխոսեմ նաև Ռուբենի հետ, փորձեմ ամեն ինչ բացատրել, ի վերջո կհասկանա, կհամակերպի այդ մտքի հետ, որ մենք սիրում ենք իրար, ամեն ինչ լավ կլինի, հանգստացի, լավ։ Ես արդեն կեր ժամը քեզ եմ սպասում։ Ինչի էր գնացել Անի այս տոման։ Գնացել էի, որպեսի թույլ չտամ, որ իմ կյանքի գնով պահած մեծացրած երեխան գնա կպնի չգիտեմ ում։ Մամա, ես սիրում եմ Անին, մամ։ Սիր, Անին իմ տարիքին ա, նրա տղան քո տարիքին ա, դու անհարմար չես, գում նաման բան ես ասում։ Չէ մամ, արդարացի չես, մամ։ Դու ես արդարացի, դու ես արդարացի, հա, որ խապեցիր ու հուսա խապարեցիր։ Մամ, ճիշտ ես, մամ։ Ճիշտ չեմ, չէ, դու ես ճիշտ, դու հասկանում ես գոնը ինչ ես անում, հասկանում ես, փոխանակ նորմալ ընտանիք կազմես, գնացել ես կպնես աստված գիտի քեզ։ Մամ, բայց ո՞վ ասում, որ ես չեմ ուզում ամուսնանամ, է, ես ուզում եմ, ես սիրում եմ Անին ու… Այ, աստված, լրիվ, լրիվ, չասես է։ Չէ մամ, լսիր, լսիր ինչ եմ ասում, ես սիրում եմ Անին ու ես ուզում եմ ամուսնանամ նրա հետ։ Ինչ, հա, մամ, բա ինչ էիր մտածում, մամ,
Մտածում էիր հենց նենց հանդիպում եմ, հա? Չէ, մամ, ես պատրաստվում եմ իմ կյանքը կապել նրա հետ։ Ինչ եղավ, մամ։ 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 Մամ, ինչ եղավ։ Մամա։ Արմինե, շատ շուտ արա հանգստացնող բեր, մաման լավ չի զգում։ Ուզան քիչ տապոգնություն արագացու։ Հա։ Մամ ջան, ինչ եղավ, մամ։ Դա հանգիստ խորը շունչ քաշի, մամ։ Մամա, մի հատ խորը շունչ քաշ։ Ես ուզում եմ խոսել։ Սայնը չեմ ուզում լսել։ Ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Խնդրում եմ ինձ ճիշտ հասկանաս։ Գիտես ինչ կա։ Ես հիմա քեզ մի բան կասեմ, ու սրանից հետո մենք ես թեմային չենք անել դառնա։ Դու պիտի դրան մոռանաս։ Եթե ամեն ինչ այդքան էլ հեշտ չի։ Ինչ չի հետաքրքրում, հեշտ է, հեշտ չի։ Ես քեզ ասում եմ այն, ինչ դու պիտի անես, ինչ դու պարտավոր ես անես, մամ։ Դու խոսում ես իմ զգացմունքների մասին։ Քեզ թվում է ես հենց այնպես հանդիպում եմ այդ տղային, հա՞։ Վերջ, հերիքա, էլ չեմ ուզում լսեմ։ Դու չես հասկանում, որ իմ համար մեկա, դու ինչի համար ես հանդիպում դրա հետ։ Դու պիտի էլ չհանդիպես, մամ, դու էլ չպիտի հանդիպես դրա հետ, հասկացա՞ս։ Նարեկը պատրաստվում է ամուսնանալ ինձ հետ։ Ես քեզ ինչ եմ ասում, դու ինչ ես ասում։ Ո՞նց ամուսնանալ, ո՞նց ամուսնանալ։ Ամեն ինչ ավելի լուրջ է, քան դու պատկերացնում ես։ Մամ, դու որդու հետ ես խոսում հիմա, դու ոնց ես կարողանում քո որդու հետ ես թեմայի շուրջ խոսել, չես ամաչում։ Բայց ես ոչ մի վատ բան չեմ անում, ոչ էլ Նարեկը։ Սիրելը, մամ, լռի, լսի ինչ ասում, եթե հիմա դու ինչ չլսես, եթե դու չես ուզում հասկանալ ինձ, ես ստիպված կլինեմ այդ Նարեկ հետ խոսամ, ու այդ ժամանակ համոզված եղի, ինքը էլ քո հետ չի հանդիպի։ Խնդրում եմ, չանցնում եմ, բան լավ։ Համոզված եղի, որ կանեմ։ Ռուբեն, խնդրում եմ, Ռուբեն։ Վերաս դուք։ Thank you.
դու ես նարեկը։ Դու կով եք։ Ես ինձ ձերեկը մեմ աշխատասենյակ։ Հարցիս պատասխանի, նարեկը դու ես։ Այս եմ։ Դու էլ երևի։ Հա, ես եմ։ Ռուբեն, լավա, որ մենք հանդիպեցինք, ես քեզ վաղուց էի ուզում տեսնել։ Իհարկե կտեսնե, եթե Անին դեմ չլիներ։ Ո՞ս Անունը չտաս։ Ռուբեն, հանգստացի, մենք երկուսս էլ գիտակից մարդիկ ենք, ու կարող ենք իրար հասկանալ ու միասին ելք գտնել։ Ես ինչ եմ ասում, Նարեկ, ես ինչ ես, եթե քեզ մի անգամ էլ որս կողքին տեսնեմ, ես քեզ կսպանեմ։ Ռուբեն, ձեռքերը քաշի, հա։ Նորս կողքին քեզ չտեսնեմ։ Ես քեզ զանգում եմ, զանգերից չես պատասխանում։ Դու չես պատկերացնում, հիմա Ռուբենը կգա ու չգիտես ինչ կլինի, խնդրում եմ գնա։ Ինչ ուզում ա թող լինի, ինչ պետք ա կռիվ սարքի, թող սարքի, ես իրանից չեմ վախենում։ Դու չես պատկերացնում ես ամեն ինչի լրջությունը, դու չես պատկերացնում, թե ինչ ա կատարվում։ Անի, ես մենակ մի բան գիտեմ, ես գիտեմ, որ ես քեզ եմ սիրում, դու էլ ինձ ես սիրում, իսկ թե ինչ են մտածում մաման ու Ռուբենը, Անի, իմ համար միևնույնը, հասկանում ես, ընդհանրապես կարևոր չի։ Իսկ ինձ համար կարևորը Ռուբենն է, ես չեմ կարող թույլ տալ, որ Ռուբենը հիասթափվի իր մորից, ես չեմ կարող դա թույլ տալ, հասկանում ես, ես չեմ կարող թույլ տալ, որ Ռուբենը հեռանա ինձանից։ Այսինքն քեզ համար ամենաընդունելի տարբերակը մեր բաժանությունն է, հա։ Չգիտեմ։ Ո՞նց չգիտես։ Անի, չիմանալու բան չկա, դու չգիտես ինչ ես զգում իմ նկատմամբ։ Նարեկ, ես չեմ ուզում քեզ խաբել, ճիշտ է, ես քեզ սիրում եմ, բայց մենք չենք կարող միասին լինել, ինձ համար ամենակարևորը իմ հարաբերություններն են տղայիս հետ։ Դու ստում ես, Անի, դու չես կարող ինձ հետ էսպես վարվել, Անի, դու, Անի, ինչի համար։ Ես արդեն ասացի, դու շատ երիտասարդ ես, դու դար կգտնես են աղջիկանում, կսիրես, մայրը ճիշտ էր ասում, դու ընդամենը խճճվել ես։ Անի, ես շատ լավ գիտակցում եմ, թե ինչ եմ զգում։ Նարեկ, դու դար կգտնես են աղջիկանում, կսիրես։ Անի, ես արդեն գտել եմ, ում սիրում եմ, հասկանում ես։ Գտնել ես, բայց մենք չենք կարող միասին լինել։ Անի, չփորձես էլ երբեք ինձ քեզանից հեռացնել, լսում ես, չփորձես, Անի։ Նարեկ, խնդրում եմ, մենք չենք կարող միասին լինել, խնդրում եմ, դա հնարավոր բան չի։ Անի, հնարավոր է, Անի, եթե դու չհանձնվես, եթե դու պայքարես, Անի, կարող ենք, հասկանում ես, կարող ենք, Անի, եթե դու չհանձնվես, եթե դու պայքարես, Ռուբենն էլ, մայրս էլ կհաշտվեն էլ մտքեդ, որ մենք սիրում ենք իրար, Անի։ Ես ավելի քան համոզված եմ, որ դու կհանդիպես են աղջկան, ով քեզ երեխաներ կպարգևի, դու մորդ հետ խնդիրներ չես ունենա, դու երջանիկ կլինես, խնդրում եմ, գնա։ Անի, չէ, լրիր, էլ երբեք այդպես չխոսես, Անի, ինձ ոչ մեկ պետ չի, ինձ դու ես պետք, հասկանում ես, ես քեզ սիրում եմ, Անի, ինձ ոչ մեկ պետ չի, էլ այդպես չխոսես, Անի, վերջ։ Մեր կապը չի կարող լինի, մեր կապը հենց սկզբից էլ սխալ ա եղել,
Մենք շատ մեծ սխալ ենք գործել։ Անի, մենք սխալ չենք գործել, խնդրում եմ լրիր, Անի։ Ես քեզ եմ սիրում, դու ինձ ես սիրում, Անի։ Էլ չխոսես այդպես, վերջ։ Նարեկ, խնդրում եմ։ Վերջ, Անի, վերջ, էլ ոչինչ չեմ ուզում լսել։ Վերջ։ Չեմ ասել, որ մորս կողքին տեսնեք սպանը։ Խնդրում եմ։ Ու դու այդ քանից հետո եկել ես ինձ, դու Ռուբեն։ Խնդրում եմ։ Շատ։ Դու գնա, Ռուբեն։ Հանորից վատ չէ զգում։ Չէ, վատ չեմ զգում, շատ լավ եմ։ Պարզապես եկել եմ, գնանք միասին միտեղ ճաշենք։ Բայ, մամ ջան, չեմ կարա, մի աշխարհ գործ ունեմ։ Լավ, Նարեկ, էլ մի հակաճառի, հա։ Դու վերջի շրջանում շատ վատ ես ծնվում։ Հետո այն օրերով դեմքդ չեմ տեսնում։ Վերկաց, էս կոմպյուտեր անջատի աշխատասենյակի դուրս փակի դնում ենք։ Մամ ջան, իսկապես չեմ կարող։ Բայ երբ կարող ես։ Չգիտեմ, ամենաշուտը երևի մի 40 րոպեից։ Աշխատողները ինձ են սպասում, ժողով պետք է անենք։ Ժողով։ Ամենից էս զարմանում, ոնց որ ժողով բառը առաջին անգամ էլ լսել։ Լավ, այդ դեպքում ապրիս էց անենք։ Ես հիմա գնամ գեղեցկության սրա, ու ես ու դու կհանդիպենք ավելի ուշ, բայց պիտի հանդիպենք նարեկ։ Լավ, հենց տենց էլ կանենք։ Լավ, դես գնացի տղես։ Եթե դու շուտ ազատվես, դու զանգ տուր, նա։ Լավ, մանջան։ Գնացի։ Սպասում եմ զանգին։ Լավ, լավ։ Խոսենք։ Ինչի մասին։ Իմի Նարեկի։ Մամ, դու գիտես, որ ես չեմ ուզում այդ թեմայով խոսեմ։ Ավա, խնդրում եմ, դու պիտի հասկանաս ինձ։ Հասկանում ես իմ տարիքում։ Հենց էտա, որ քո տարիքում չի կարելի հանդիպել ոտ ու տարիքի տղայի հետ։ Դու չես մտածում իմ մասին, իմ զգացմունքների մասին։ Դու չես համաչում։ Ռուբեն, խնդրում եմ։ Չէ, ես եմ քեզ խնդրում։ Ես չեմ հասկանում, դու ոնց ես կարողանում նստել ու որդուդ հետ խոսել նման թեմաների մասին։ Դա ինչ կապ ունի։ Չէ, որ մենք զգացմունք ունենք իրար հանդեպ։ Ես իմ զգացմունքի մասին եմ խոսում։ Ես ուղղակի խնդրում եմ, որ դու մի փոքր մտածես նաև իմ մասին։ Ես հենց հետ էլ անում եմ։ Ես ոչ միայն քո մասին եմ մտածում, այս քո փոխարեն եմ մտածում։
դու չես հասկանում, որ այդ քո արարքով հայտարարում ես քեզ էլ ինձ էլ։ Ինչ տարբերություն։ Եթե դու կարծում ես, որ կգա մի օր, ես կհաշտվեմ, դու սխալվում ես, այդ օրը չի գա։ Ռուբեն, մամ, լռիր ու լսիր։ Ես ուզում եմ, որ դու հասկանաս, որ ես շատ լուրջ եմ տրամադրված, ու դրա համար ես հենց հիմա կգնամ ես տնից։ Դու իմացի, որ եթե դու մի օր որոշես նրա հետ հանդիպել, դու էլ որդի չես ունենա։ Ես թույլ չեմ տա, որ ինձ խայտառակես։ Երկարատև տարապանքներից ու մտահոգություններից հետո Անին հասկացել էր, որ այլևս չի կարող պատկերացնել իր կյանքն առանց Նարեկի, և Անին որոշել էր պայքարել հանուն իր սիրած էակի, հանուն իր մեծ սիրո։ Համջան, երբ ես գալու։ Գամ հետևից է։ Դե լավ, դե որ վերջացնես արի, սպասում։ Լավ։ Բարև։ Գիտեի, որ այստեղ կլինես։ Սպասում ես ինչ-որ մեկին։ Նստի, եթե իհարկե չես ուզում նորից փախչել ինձանից։ Հետաքրքիր մարդ ես, գիտես։ Մի քանի օր առաջ համոզում էր, որ հեռանայի քո տանից, քո կյանքից։ Իսկ հիմա խանդում ես, հա՞։ Ռուբենը հեռացել է տանից։ Ինչի՞։ Մենք վիճել ենք, որովհետև… Անի, պարզ խոսիր։ Մի խոսքով ես նրան ասացի, որ ուզում եմ քո կողքին լինել։ Նա վիճեց ու հեռացավ։ Հաստորեն միտքդ փոխել ես ու որոշել ես պայքարել մեր սիրո համար, հա՞։ Նարեկ, չգիտեմ, գլխումս ամեն ինչ խառնվել է իրար, հասկանում ես, ես փայլուն գիտակցում եմ, որ մենք նույնիսկ չպիտի մտածենք այդ մասին, բայց հենց մտածում եմ, որ էլ քեզ չեմ տեսնելու, էլ կողքի չես լինելու, ինձ շատ դժվար է։ Ես չէի կարծում, որ Ռուբենը կասի ու կանի։ Մտածում էի ուղակի հերթական վեճն է, կնյարդային անա հետո կանցնի, բայց արի ու տես գնացել ա ու չգիտեմ որտեղ ա։ Խնդրում եմ, օգնիր ինձ։ Անի, ես համոզված եմ, որ Ռուբենը կվերադառնա, ինքը կհասկանա ամեն ինչ, որոշումը կփոխի, կվերադառնա, ես համոզված եմ։ Ես չեմ ուզում տղայիս կորցնել, հասկանում ես։ Անի, ես քեզ խոստանում եմ, որ ամեն ինչ կանեմ, որ Ռուբենը վերադառնա։ Հասկացի, ժամանակ է պետք, ինքը պետք է մի քիչ մտածի, ի վերջո կհաշտվի այն մտքի հետ, որ մենք միասին ենք, կհաշտվի այն մտքի հետ, որ կարևոր չի մեր տարիքային տարբերությունը,
որ մենք սիրում ենք իրար։ Կարևոր չի։ Իսկ ինչն է կարևոր քեզ համար, տղա ջան։ Ինչ ես երիտասարդ տարիներդ, ինչ ես կյանքդ կործանում սրա կողքին։ Լսի, դու պետք է ամուսնանաս, նորմալ ընտանիք կազմես, ոչ թե սրա կողքին լինես։ Մամ, նստի, հանգիստ խոսենք, լավ։ Ես քեզ հետ խոսելու բան չունեմ։ Լսի, ինչ եմ ասում, Նարեկ։ Այն կինը, որ հիմա քո կողքին է, ինձանից ընդամենը մի քանի տարի է փոքր։ Իսկ դու նրան գրկում ես, էլ չեմ ասում, որ պատրաստվում ես ամուսնանալ նրա հետ։ Մամա, ինչի՞ չես ուզում հասկանաս, որ մենք սիրում ենք իրար, մամ, մենք պատրաստվում ենք հա ամուսնանալ։ Ես կարծում էի, թե դու հասկացել ես քո սխալները, բայց փաստորեն այդպես չի։ Իսկ դու ինչ ես անամոթաբար լռում, հա՞։ Քեզ դուր է գալիս այս վիճակը։ Քեզ դուր է գալիս, որ իմ երեխան պատրաստում է իր ամբողջ կյանքը կործանել։ Չեմ հասկանում, լսիր, այդ ինչ սեր է, այդ ինչ սեր է, որ պատրաստ ես տեսնել, թե ոնց է դժբախտանում իմ երեխան քո կողքին, հա՞։ Ես չգիտեմ, որ նա ճիշտ է։ Մամա, հերիքա, մամա, հերիքա նեղացնես Անին։ Ես ու Անին մեր որոշումն արդեն կայացրել ենք, մամ, վերջ։ Ու այն մարդիկ, ովքեր կհասկանան մեզ, մամ, կլինեն մեր կողքին, ովքեր չեն հասկանա։ Պաստորին, դու հրաժարվում ես ինձանից։ Ընտրությունը քոնն է։ Լավ, լսի, ինչ եմ ասում։ Քանի դեռ դու ես կնոջ կողքին ես, դու չես կարող իմ տղան լինել։ Դու այն ժամանակ կլինես իմ տղան, երբ որ սրանից կհեռանաս, պարզ է։ Նարեկն ու Անին ամուսնացան։ Նրանց ամուսնությունից որոշ ժամանակ անց ամուսնացավ նաև Ռուբենը, և արդեն իր որդու ծնունդից հետո հաշտվեց մոր և Նարեկի հետ։ Ալինան այդպես էլ չընդունեց որդու ընտրությունը և շարունակում է ապրել մենակ։ Անիի դրդմամբ Նարեկը երբեմն այցելում է մորը։